Nicolì e Valérie Handebouille. Ես որպես հայ, որպես պատերազմի ժամանակ ժողովրդի ժամանակար, ես Նիկոլին արգելում եմ, որ գնա հանդիպման մեր թշնամու հետ, Ալևի հաջորդի թշնամին է, իսկ Նիկոլը ինքը իր ամբողջ գործունեությամբ դավադիր է, դավադիր մի թշնամին չեն կարող ներազի համար որոշիչ հարկ դնել, իր բռնած դիրքով, իր խոսքով, իր բորձով Նիկոլես մեկ տարուց ավել է Հայաստանում կատարում է ցեղասպանությունը։ Իհարկե ցեղասպանությունը սկսվել է 1950 թվականից, երբ որ Լևոն Պետրոսյանը դարձավ Հայաստանի հանրապետության ղեկավար, գերագույն նախագահ, հետո էլ նախագահ։ Ես արգելում եմ Նիկոլին, եթե կարող ես հասցրեք իրեն, ես ինձ չեմ վստահում ընդհանրապես։ Ինչպես կարող է Նիկոլը և Ալևը հայ ժողովրդի համար հարց որոշել, ազգային հարց, հողի հարց, հայրենիքի հարց։ Նա դեռ իրարանցների համար պետք է պատասխան տա, հայ ժողովրդին խաբելու համար։ Այսօր մի հատ շատ վտանգավոր խնդիր է առաջացել, ոչ մեկը չեն ուզում ուշադրություն դարձնել, Երևանի փողոցներով ման է գալիս, ամբողջությամբ օտարազգել է, մոտ 50%-ը, մոտ 50%-ը, նոր իմ ընկերները ստացել մի քանի օր առաջ դներ են, ուտրայ են, տաղավարներից մեկում, ընկերներից մեկը հաշվեց, մոտ 50%-ը պակիստանցիներ, արաբներ, Սաուդի Արաբիայի, պարսիկներ, դրանք ինչ գործ ունեն Հայաստանում, ես մեկ տարվա մեջ է լիքը լծվել է։ Պակիստանը և Սաուդի Արաբիան Հայաստանը չեն ճանաչել, Պակիստանը այն պետություն էր, որ ակնարկ արեց, որ դա հետ ինչ պետություն է կամ գերազանել կողմեն գնալ։ Բայց հաստատ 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 կան, պակիստանցիները կան, արաբները կան, պարսիկները կան։ Նիկոլ Փաշինյանը ձայն տվել են մի մասը ջհուդները, մի մասը խաբուված միամիտ հայեր։ Այո։ Այսօր Հայաստանում Բաղրամյան արձանի մոտ արդեն Արմենիա հյուրանոցը ջնջին, վրեն գրին Մարիո Թյուրան, Բաղրամյան արձանի մոտ ջհուդական ռեստորան է սարքել, վրեն էր իրանց գերբը, գնացեք տեսեք։ Դա շատ մտահոգիչ, շատ վտանգավոր բան է, մեր աշխարհում մեր միակ թշնամին դա իրենք է, եղերը իրենք են կազմատել, ես ու 2000 տարի մեզ կոտորում է, եթե Նիկոլը, ես իրա ուզում եմ ճակատին ասեմ, եթե դու ես կարդում ես, որ Էնվեր Փաշան ես, Թայլակ Փաշան ես, հայ ժողովրդի համար, ես էլ 100%-ով Սողոմոն Թելարյանն եմ, ես տարամ, կարամ ազգի համար նապաստավոր գործ կատարել, կարամ ծառայել ազգին մինչև կյանքիս վերջ, բայց չեմ ուզում անկան խնդրել բաներ անում, հայ ժողովրդի մինակ հրկել կարամ, ուրիշ ոչ մի ձև չկա, դա բոլորը գիտեն, բոլորը գիտեն, ամբողջ սպյուրքը, մոտ 50 միլիոն սպյուրք ունի, կանգնած նայում են, թե ինչպես է վերանում Հայաստանը, ինչպես է ջնջվում աշխարհի երեսից, հասարակ բան, ոչ մեկը չի ուզում ուշադրություն դարձնել այդ կարևոր երևույթներին, ինչ որ ունի այսքան տուրիզմի միջոցով մենք ուզում ենք փող վաստակել, փողի համար գալիս լսում են Հայաստան, մեր հանքերը ոսկին ամ փողը, ամ դոլարը, ամ դրամն է, ուր են այդ հանքերը, բա Նիկոլը դա խոստացավ, որ հետ է վերադարձնելու, չէ որ վարչապետ Տիգրան Սարգսյանը նույն ջհուդներ ինքն է հայտարարեց, որ Հայաստանում կա 300-400 օլիգարխներ, ես ճշմարիտ ոսկին երբեք չեմ փոխում, անդադ նույնը պետք է ասեմ մինչև տեղ հասնի, որոշ տարեկան միջին եկամուտը 10 միլիոն դոլարից ավել է, և Ծառայության գաղտնի լրավ հայտարարեց, իմ տարեկան միջին եկամուտը 40 միլիոն դոլարից ավել է, եթե 25-30 տարի թալանում են, ուրեմն Հայաստանում կա մոտ 400 միլիարդատեր, Հայաստանից, հայ ժողովրդից, ոչ թե միլիարդներ են թալանել, տրիլիոններ, մի քանի տրիլիոն հող են տարել Հայաստանից հանել են դուրս, տարել լսել են ջհուդների բանկերը, և այսօր եվրոպացիները Մադրիդյան սկզբունքներ, չգիտես Մինսկյան խումբ, դրանք ովքեր են, մենք որ եղել ենք ազգերի գլուխը 12,000 տարի մենք պետություն ենք ունեցել, դրանք չեն եղել, դրանք պետք եկան Հայաստանում հայ ժողովրդի հարցը լուծել, մենք այնքան հզոր ենք, որ մենք կարանք մեր հարցը լուծել, ուղղակի մենք այսօր խաբնված ենք,
Սատանին հայ դեմ կնտունելով հայ լեզվով խոսում է, գալիս է մեզ խաբում է, բայց մենք արդեն գիտենք։ Ում որ պետք է մենք գիտենք։ Իսկ մնացածը ես խնդրում եմ որ մի քիչ սառը մտածեք, սառը դառնեք, թե ինչ վտանգ է կախված մեր գլխին, ինչ վտանգ է բերելու Նիկոլ Փաշինյանը, իր աղանդավոր խորհրդարանը, որոնք որոշում են, կայացնում որ մարդիկ, տղամարդիկ պետք է իրար հետ ամուսնանան, աղջիկներ իրար հետ։ Ես ինչ այլ ասերվածություն է։ Սա ուղիղ ցեղասպանություն է։ Վաղը որ ճակատում պատերազմ սկսվի, որը շատ հավանական է, ո՞վ պետք է մարդականարի մեր բանակին։ Ես եղել եմ պատերազմի դաշտում, բազմաթիվ անգամ վերջեր եմ կրել, վիրավորվել եմ, բուժվել եմ մարդասամանում։ Այդ նույն պակիստանցիներն ու մուսուլմանները ասել բոմբ կանել, դուք մտածում եք այդ մասին։ Տուրիզմով ասում է փող վաստակել, փող մարդը թափ տալիս հայ ժողովրդի վրա, ես ոչ թե մարդը, գլուխն եմ կտրել իրան, աղքատությունը ձեր գլխի մեջ է։ Մտես բանով կարաս, ամբողջ մարդությանը քաղաքակրթությունը տվել է հայ ժողովուրդը, աշխարհի 1700 կարևորագույն գյուտերի բոլորի հեղինակները և համահեղինակները եղել են հայերը։ Իրենք ու իրենց պապերը մինակ աշխարհը խառնել են իրար խաբեությամբ, խարտաղությամբ, նենգությամբ, դավաճանությամբ ու դավադրությամբ, որպեսի տիրի։ Բայց չեն կարող։ Մենք պետք է տարանք աշխարհը փրկենք իրանց հարվածից, իրանց չարությունից, իրանց չարագործությունից։ Մենակ հայերս, այդ առաջական իմաստությունը և առաջելությունը, զորությունը, մենակ հայերս ունենք։ Ես ճիշտ եմ, անընդհատ նույն բանն եմ կրկնում, բայց ճշմարիտը չի կարելի ուրիշ լեզվով ասել։ Սուրը հազարամյակ լեզու ունի։ Խորհրդարանում այսօր որոշում են կայացնել, որ տղամարդիկ ու աղջիկները պետք է ամուսնանան։ Տղամարդիկ տղամարդը դա աղջիկները աղջիկները։ Իբր մենք շատ ենք հոսար աղջիկներին։ Ճղած շարմանները։ Այսօր տրանսպորտի մեջ ասում եմ աղջիկ ջան, դու մամա ունի շորը ճղա։ Ասում է հա հարիկ ջան, ի՞նչ կա։ Ասում է մամա ո՞տ է, դե շատ է արդի։ Դա մորը դարձա դու կարգատես շարմանը։ Սա ի՞նչ բան է։ Է մեր կացե։ Զատո հերոստատուսով այնպիսի ֆիլմեր են ցույց տալու, այդ հերոստատպետկոմի նախագահը այդ վիշկը պետք է հիգա հետևը մտցնի մեզ։ Դե ֆիլմը հետ ցույց տալու։ Ինչու՞ դե ներկայ իշխանություն չկա, կամ միապետություն, միապետության գլուխներ Նիկոլ Փաշինյանն է, Նիկոլայ Վլադիմիրի Փաշինյան, ոչ անունն է հայ, ոչ ազգանունը, ոչ էլ հայրենիքը։ Ես չեմ ուզում այդ ինձ համար շատ, հիմա ինձ համար ահավոր մեզ վտանգ է կապված այս ժողովրդի գլխին։ Մեր դեպքերը, եթե այնտեղ կռիվ լինի, ես իմ ջոկատին ջոկատ արդեն պատրաստ է, 100% ավել է ջոկատ ունի։ Բոլորնես հիմա ինձ սեփական է։ Այդ երևույթի մասին խոսեմ, որ ես այդ երևույթի մասին։ Որպես ազատական մարդիկ ես մի հատ տեղեկացնեմ, դեռ ի՞նչ է եղել, դու գոնե գնահատես։ Ես ուրեմն, լսեք, սիրելի լրագրողներ, երբ որ սրանից դուք ինձ բաներ եք հարցում, հա, երբ որ սրանից մի քանի առաջ սահմանի վրա Արմեն Հարությունյան զինվորը զոհվեց, այն հին գոտիներ նարերի տակից վախից մտնելին նարերի տակ, Փաշինյանը, ես ասի դեպրա, ես ես ատել է, դուք լրագրողները ճշմարիտը թացրեցին, ասին մեղք այլ է, եկան թուրքերի ռազմետքեն մտավ իրան պոստի վրա դերի վերցրեց, երբ որ վերջի զինվորը եղել էր պատահաբար ականի վրա, դե իրանց ասել են ականած հեսած է, պետք է գան բտնեն մեր դիրքերը։ Այդ ձայները իրանցից մեկը զովել են, մեկ են զիրավորվել են, թուրքերի ռազմետքից։ Այդ զինվորին տեսել են, որ արդեն վարվել են, թիվուն ձեր գնդարձը պետք թողել գնացել են։ Այդ զինվորին հերոսի կոչում տվեն, ճիշտ ամ մեղ կայինքը, այն մյուս հինգին, որ մտել են նարերի տակը վախից այդ ձայներից, փոխանակը պարձեն հանի պարտիվատրին սարքին սուտ կրի, որ կրին են տվել ռազմետքին հետ են շպրտել։ Հիմա է դուք ուզում եք ասեք, որ մեղրի դեպքերին ինչ որակավորում տան։ Եթե բանադիր… Եթե որ տողեր գնացել է, դեքել է, ինքա արվեցավոր կետ դե ուրեմն մի բան կատարվել է։ Կամ ինչ է նշանակում զինվորն ասում է ես նստող տղա եմ, Սավետ համար պատասխանը կտամ, դուք հանգիստ եք եկում հետևից ոսկով։ Եթե լինում է վատ հրամանատար, շատ վատ հրամանատար,
որ զինվորի հետ ար համարավետա խոսում ես, զինվորին չեմ օրի ասում։ Ուրեմն կարա լինի նաև շատ վատ զինվոր։ Ես չեմ վստահում մեր բանակի հրամանատարներին։ Դեպքի ցանը, թեք դներեք, դեպքի մայրամասներին ցանը, թեք թե ինչի, ովքեր են այդ զինվորները, ինչի համար են դուրս եկել։ Ասում եմ, ցանոք չեմ 100%-ով, չեմ ուզում այդ հարցին անդրադառնալ։ Դե չէ, ամո ասուլիսի թեման, ես եկել եմ, որ իմ խոսքն ասամ։ Ես ուղղակի որոն կարծում եմ, կարծում եմ, որ նման դեպքի պատճառը կարա լիներ վատ հրամանատար, թե վատ զինվորը։ Ես երբեք չեմ կարծում, ես ընդհանրապես երբեք կարծիք չեմ հայտնում։ Ես ասում եմ, այն ինչ որ ճշմարտություն է, 100%-ով ճշմարտություն։ Այ դեպքի պատճառը կարա լիներ վատ հրամանատար լինելը, թե վատ զինվորը։ Հետի գնացեք արդեն հարցրեք մեր պաշտպանության նախարար։ Դուք մարդ, որը ծառայել է, որ անցել է պատերազմով, երբ որ զինվորի ասենք արհապահությունը ներբասած շատ վատ է, այդ զինվորից կարա լինի թե հրամանատարից։ Մի քիչ առաջ այստեղ ինտերը նստած տղան ասես, չէ՞, եթե Նիկոլը լինի Գերագույն գլխավոր հրամանատար, բանակի վիճակներ պետք է դառնան։ Ավելի վատ բաներ են կատարվում։ Ես ասում եմ, այս ազգի մեջ չկա մեկ մարդ, որ ասի Աբրիլյան քարորիա դավադրություն։ Աբրիլյան քարորիա դավադրությունը դարձրին պատերած։ Միջանցքը ականաս երսեցին, թուրքերը ուղղակի թուրքերը շատ էշի։ Կարան մեծ քանակով զորք ու տեխնիկա բերեն, գրավեն Ղարաբաղը։ Չկարծեցին, չեն հասկանում, որ հայի երիտասարդը պատանին, զինվորը զենքը դերդին, այնքան հզոր է, որ կանգնա պաշտպանեց իր կյանքի գնով, իր հայրենիքը։ Հրամանատարի դիտումը հրամանատարի դիտումը Հայաստանի Հանրապետության նախագահները, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, Հայաստանի Հանրապետության բոլոր օլիգարխները, երբեք ոչ մեկը հայ չի եղել, պետական բարձր պաշտոնյաները, ՋՈՒՏ-ը երբեք չի թողել, որ Հայաստանում հայը ունենա պետական բարձր պաշտոն և փող։ Հասկանում եք դու այդ բանը։ Չգիտեք, գիտեք, ակցնում եք։ Նիկոլը եկել է, որ ցեղասպանությունը 15 թվականին չվերջացրած, չվերջացրած, ի կատարած են։ Ես նորից եմ կրկնում, գյուղերը, դպրոցները դադարվել են։ Գյուջեն երեք բանին, ակադեմիայի գիտնականներին, հզոր գիտնականներին ասում է, երբեք գիտություն բաներ է, որ ես էլ փող չեմ տվել, փող չեմ տվել։ Ես ոնց որ եկել ես բան է, մայր այն, նահատ գումար կառավարում ես, ինքը չի իմանում իրականացի գալիքը։ Իրան խապել են, իրան բերել են, որ իրան ձեռքով պատչեն հայ ժողովրդի։ Որտեմ ինքը հոգեկան հիվանդ է։ Իրան պետք է հոգեկան գուշարան տանեն, լավցնեն, նոր դառնան պատչեն։ Ահա որ ահել Դադաստանը։ Ինքը խապել է մեր ազգին։ Լավ։ Եվ մի հատել ուզում եմ նորից դառնամ խորհրդարանին, որ երեք խորհրդարան իսկի ժամանակ դառնաց, դիտում է, հիմա ինքը մատ է հապտալիս հայ ժողովրդի վրա, հերիք չէ։ Հետո այդ խորհրդարանի անթրաշ նախագահն է հապտալիս ժողովրդի վրա։ Արդ ու քով է։ Եթե խապել է, մտածում որ հայ մարդը այնքան միամիտ է, որ չի կարա իմանա, որ դու ուրիշ ազգ ես, դու ջհուդ ես։ Ես ուզում եմ գնացել Բարլամանի արձանի մոտ, ռեստորան են բացել, ջհուդների դերբը վրեն։ Մեր քշնամներ աշխարհում ոչ ոք չէ, մենակ ջուրն է, մենակ իրենք են, որ եկել են զախտել են եւ իշխանությունը եւ Հայաստանը։ Այս փուճուն են մեզ չենք ամենում։ Մեր երկիրը ավելի քան 1 միլիոն կիլոմետր քառակուսի տարածություն է ունեցել։ Մինչեւ մեր արքաների տավալելը, որ իրանք են կորզանել, վերջի արքային, Տիգրան Մեծին, այդ թակավորներն են մեր իրանցից են դրել։ Կեսը Պարսիկ են, կեսը Բաղրատն են, ջուրն է։ Լավ, շնորհակալություն։